Հայաստանի դեմոկրատական կուսակցության անդամ Արամ Գասպարի Սարգսյանը հանդիպման սկզբում ներկայացավ որպես Ռուսաստանի հայերի միության փոխնախագահ և խոսեց ազգային միասնություն շարժման նպատակային դրույթներից, նշելով, որ պետք է մտավոր ուժը օգտագործել և ստեղծել այսպես ասած խելոք պետություն, նկատի ունենալով կառուցել խելացի մարդկանցով համալրված պետություն, ովքեր իրենց ինտելեկտուալ հնարավորությունը օգտագործեն ի նպաստ մեր պետության զարգացման և կայացման։ Սա արդեն ներդրումն է, դրա համար մենք դիմել ենք կառավարությանը և նախագահի Արամ Գասպարյանը ունեցել է առանձին նախագահի հետ այս հարցում և վարչապետը նույնպես հանձնարարություններ է տվել նախարարներին, որպեսզի նրանք նույնպես մեզ աջակցեն։ Ազգային միասնություն շարժումն ունի զարգացման այլ ընտրանկային տարբերակ, ասում են միասնական ոգով ամեն ինչ կարող ենք անել։ Հանդիպման մասնակիցներն իրենց խոսքում նշեցին, որ մինչ այս հանդիպումներ ունեցել են նաև տարբեր երկրների դեսպանությունների հետ, փաստելով, որ դիվանագիտական կառույցները ևս շահագրգռված են մեր երկրում նոր գաղափարների իրականացման համար, հատկապես բիզնես ոլորտում։ Մի այսպիսի կարճ ֆիլմ, այսինքն ռոլիկ, այսպես ասած, այսօր հատկապես ընդդեր, որը ներկայացնում է Հայաստանի այն կարողությունները, որոնք կապված են լորագույն տեխնոլոգիաների հետ։ Մեր երկրի ընդերքն ավելի քան 4 միլիարդ դոլարի հարստություն ունի, դեմոկրատական Արամ Սարգսյանն է հաշվարկանում, հավելում, որ այդ հարստությունը մենք կարող ենք ի նպաստ մեզ զարգացնել, բայց շեշտում է, որ դրանք մենք վաճառում ենք օտար երկրների և ոչ մի օգուտ չենք ստանում։ Անհրաժեշտ է նաև մեր ունեցած շինարարական հումքը վերամշակել, սրանք հարցեր են, որոնք ազգային միասնություն շարժման անդամները վեր են հանել և նպատակ ունեն լուծել։ Այդ դեպքում մեզ մոտ իսկապես կարելի է շատ ավելի լուրջ ծրագրեր իրականացնել։ Հյուրերը քաջատեղյակ էին նաև Շիրակի մարզի խնդիրներից, փաստելով, որ դեռ բազմաթիվ անլուծելի հարցեր կան, որոնք իրենց ուշադրության կենտրոնում են։ Հանդիպման ավարտին քննարկվեց նաև մեր երկրի համար թիվ 1 խնդիր հանդիսացող արտագաղթի երևույթի մասին, նշելով, որ բոլորն ունեն բարեկեցիկ ու լավ ապրելու իրավունք, իսկ դրա հիմնակարը պետք է լինի լավ պետությունը, որը քաղաքացուն կտա այդ հնարավորությունը։ Ուստի շարժման անդամների գլխավոր նպատակներից մեկը նաև դա է՝ նվազեցնել արտագաղթի գործոններն Հայաստանում։ Կիմայի Շատյան, Նարման Գասպարյան, Օրագիծ։